Այո, բարև ձեզ, բնական է, դա ձեզ հետ Նիկոլն է խոսում Փաշինյան։ Այո, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, շնորհակալություն, ինչպես եք։ Լավ, ո՞նց եք դիմանում ես բանին, արտակարգ իրավիճակին։ Ճիշտ ասած, երեխաները քանի որ փոքր են, դուրս ուներ են ուզում անեն, այդ ամենախնդիրը, թե չէ ուրիշ ինչ։ Սոցիալական որևէ խնդիր չունեք։ Սոցիալական խնդիր չունեք։ Սոցիալական չէ, մենակ ամուսինս աշխատում, այն էլ հիմա քանի որ տանն է, այն մի քիչ որ հավաքած գումար ենք ունենում, դեռ հետ ենք ծախսում։ Իսկ որտեղ աշխատում, եթե գաղտնիք չի։ Դե գաղտնիք չի, գնում է առաջի շուկայ։ Այսինքն հիմա սնունդ առնելու բանի տենց պրոբլեմներ չունեք։ Իսկ ինչքան կդիմանաք։ Իսկ ինչքան կդիմանաք։ Դեռ գրելու շատ խնդիր չունենք։ Ասում եմ, իսկ ինչքան կդիմանաք։ Երևի դեռ երկու շաբաթ կդիմանաք երևի 10 օր էլի։ Իսկ ինքը գրանցված է որպես բան, անհատ ձեռնարկատեր։ Այո, այո։ Այսինքն ՀԴՄ-ով առևտուրանում եւ այլն։ Այո, Պաստորին, իսկ ամբողջ օրը տանն եք, հա, ռեալ դուրս չեք գալիս, մենակ խանութ գնալու համար եք դուրս գալիս։ Հա, մենակ ամուսինս է դուրս գալիս, թուղթը որ պետք է լրացնի, լրացնում դուրս է գալիս, մենակ խանութ ուրիշ ոչ մի տեղ։ Իսկ բանը, այդ հարազատների, բարեկամ, ծանոթների միջավայրում ի՞նչ է կատարվում, իրանց մոտ ի՞նչ կա։ Տենց ինչ-որ դեպք գիտեք, որ… Չէ, ես նկատի ունեմ, բան վարակվել են, հաստատվել է, հա։ Իրանց մոտ, հա, բայց մեր իսկ որտեղ են վարակվել։ Կինն է առաջ անգամ վարակվել, այդ բանում, այդ գործարանում, կարի գործարանում, այդ… Հա, հասկացա։ Բանի առաջին դեպքը Շենգավիթի կարի գործարանում, թե բանի, թե գաջի գործարանի մոտի կարի գործարանում, թե չգիտեք։ Նորագավիթ կարծեմ է։ Հա, լավ։ Բայց ես ուրիշ բան նկատի ունեի ավելի շատ, ասենք միջավայրում կա մարդ, որ ասենք սոցիալական ծայրահեղ սրված վիճակ է իրանց մոտ։ Չէ, տենց չէ, չենք իմանում դա։ Բայց տեղյակ եք տենց ծանոթներից բանից, շենքում։ Շենքում, ինչ ասած, վարձով ենք մնում, Բանչի երիտասարդ ընտանիքներին հիպոթեկային ծրագրով տուն չեք վերցրի։ Իսկ ասես դեռ հենց նա ինքը մտածում է փողոցամբ։ Մի տարի այլ դեռ վարձով ենք։ Նոր կամած փորձենք այդ ճգնաշամից դուրս գանք մի հատ։ Իսկ գլավա տեսեք թե ապագայի մասը վերաբերյալ թե հաստատ։ Լավ տեսնենք։ Ձեր ամուսին լավ գործարարա։ Դե համենայն դեպս եթե փաստորեն բավականին իմաստուն եք գտնվել, որ ճգնաժամի հետ կապված որոշակի պաշար ունեք, այդ լավ է։ Ճիշտ ասած, դա լավ ուրիշ նպատակով էր, բայց քանի որ պետքա ծախսենք, փոքրին չեն հասկանում, էլի որ ինչ է կատարվում։ Ուտել են ուզում, խաղալ են ուզում, գիտեմ։ Բա խաղալը ոնց եք ապահովում։ Դե տենց խաղալիքներ բաներ առել ենք։ Երեխեքը մանկապարտեզ գնում են, թե չէ։ Մեկը պարտեզի է, մեկը դպրոց։ Իսկ դպրոցի ով ու դպրոց գնում է, հեռավար է դասերը կա։ Անում ենք, հա, online կատարում։ Իսկ ռեալ է դա, թե նեն ձևի համար։ Չէ, իսկապես անում ենք, միանում են ծրագրով ուսումնական։ Ո՞նց են միանում։ Գնահատվում են։ Դասարանով ո՞նց են միանում։ Ինչպես։ Դասարանով ո՞նց են միանում։ Դե դասատուն զանգահարում ամեն մեկին այդ online ծրագրով։ Նա, այսինքն դա ռեալ դաս է, ձևի համար փծիչկա դնելու համար։ Չէ, իսկապես անում ենք։ Շատ գոհ ենք։ Երեխեքը հասկանում են այդ դասը։ Կարողա դպրոցները փակենք, տենց անեն դասերը։ Մենք մենք ենք դասարանում։ Հա, ճիշտ։ Հա։ Ճիշտ
Pastorul երեխեք ինձ ծրելու համար ուղարկում եք դպրոցը։ Կատակին։ Հումորին, Բամբ, մեր ընտանիքում էլ կա տենց խնդիր, բոլոր տեղերն է, պարզա, որ լավա, որ երեխեքը դուրս գան, ու ամբողջ օրը։ Փորձեցի հումոր անել ընդամենը, ոչինչ։ Շատ լավ, շնորհակալ եմ, ձեր ամուսնուն կբարևեք, շնորհակալություն կհայտնեք աշխատանքի համար, շնորհակալ եմ, շատ լավ եղեք, կբարևեք ձեր բոլոր բարեկամներին, հարազատներին, հարեժ մեր մեր պատական բջջային համար փորձենք հավաքել։ Ես մեկի ձայնը մենց որ ավելի բարձր։ Alo, բարևձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ Նիկոլն անհանգստացնում Փաշինյան։ Այո։ Կներեք, ձեր համար լրիվ պատահական եմ հավաքել, նույնիսկ ձեռքիս տակ թող չկա։ Կարող եմ իմանալ որտեղ եք ապրում։ Շիրակի մարզ, քաղաք Մարալիկ։ Ա, ոնց եք յոլա գնում։ Լավ է, նորմալ ամեն ինչ։ Կներեք, քանի տարեկան եք։ 16 16 տարեկան եք, հա, ձեր երիտասարդության հայացքով ո՞նց է այս իրավիճակը։ Նորմալ, ուղղակի դասեր են մի քիչ։ Ճիշտ է, լավ անցկացում են, բայց ավելի լավ կներ դպրոցում լինեին։ Չէ, պարզ է, բայց հեռավար դասեր անցկացնում եք, հա։ Հա, այո։ Դա ռեալ դաս է, թե ձևի համար ինչ-որ։ Չէ, նորմալ անցկացում են։ Ո՞նց է դա արտահայտվում, հատ կպատմեք։ Նորմալ զանգահարում են, պենց մենք ստեյթ ենք պատասխանում, իրանք ընդեղեց հարցեր են տալիս, պատում են դասը, ուսուցիչները շատ նորմալ։ Ուսուցիչները ընթացքում տանն են իրանց, հա։ Այո։ Դուք էլ ձեր տանը։ Այո, բայց չի զգացվում։ Հա։ Դասին նստած տպավորությունը։ Այսինքն լրիվ լիարժեք դաս եք անում։ Այո։ Իսկ ձեր ծնողները աշխատանք ունեն։ Հայրս արտակն աշխատանքի է, հայրս հիմա այստեղ չի։ Չէ, Հայաստանում չի։ Բա որտեղ է։ Մոսկվայում։ Բա այնտեղ ինչ վիճակ է, ոնց է գործերը, աշխատում է։ Դե գնացել են, հիմա չեն աշխատում, բայց այս երևի մի շաբաթից կսկսեն արդեն աշխատելը։ Բա ոնց է յոլա գնում, ինչով եք ապրում։ Դե պապիկս թոշակ աստանում, հայրիկիս աշխատավարձով էլ յոլա ենք գնում, էլի նորմալ է ամեն ինչ։ Իսկ ձեր պապիկը ինչքան թոշակ աստանում։ Մի ոպե հարցն եմ, էլի պապիշքան թոշակ աստանում։ Հա։ Հայրիկի աշխատավարձը նկատի ունեք, որ ընտեղից աշխատում ու ուղարկում, հա։ Այո։ Իսկ վերջին անգամ երբ է ուղարկել փող։ Այս տարի չի ուղարկել ձեռ։ Անցած տարվա բերած փողից դեռ կա։ Այո։ Բայց դե 40,000 դրամով քանի հոգի եք տանը։ Հայրիկս եթե այստեղ է 4 հոգի ենք, եղբայրս էլ Երևանում սովորում է, բայց նա այստեղ է 5։ Լավ, բա հայրիկը Մոսկվայում է, այդ 4 հոգով 40,000 դրամով եք ապրում։ Դե հայրիկի ուղարկած փողն էլ հիմա կա, կարող ենք գոյատևել, բայց հայրիկի գումարը ուղարկում է շուտ նորմալ ամեն ինչ։ Իսկ քաղաքում ինչ վիճակ է, ոնց է մարդկանց տրամադրությունը։ Դե դասում դուր չեն գալիս, մեծ մասամբ տանն են։ Ռեալ պահում են այդ ռեժիմը։ Հա։ Ուհ։ Խանութը դնում մենակ առևտուր անելու։ Հա, առևտ օրինակ երեք եղբայրս գնաց դեղատոն։ Ուհ։ Ասաց, որ ոստիկանները նորմալ հասկում են ու նորմալ աշխատում են։
Տեսնում եմ մարդ չկար, ասեց մի 3-4 հոգի այն էլ խանութում տեղած։ Իսկ ձեր տանով ա գնում ներանում։ Մեծ հիմա որ եղբայրս ասեղա եղբայրը, բայց մեծ մասով մայրիկը։ Իսկ ով ա որ գների տեղյակը, կփոխանցեք իրան հեռախոսը, եթե տանն է։ Գների տեղյակ։ Հա, որ տեղյակ ա գներից, թանգացում եղել ա, չի եղել։ Հա, մի լոպե։ Հիմա եկ ուղարկեմ ձեզ։ Հալո։ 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 Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ Նիկոլն է անհանգստացնում, Փաշինյան։ Հա, լսում եմ։ Ինձ ասցին, որ դուք եք ընտանիքում գնումներ անում, ճիշտ է։ Հա, երեկ ես եմ օրալի գնել։ Գներից տեղակ եք, թանգացումներ նկատում եք, թե չէ։ Չէ, ոնց է, սովորում Փաշինյան, ինձ չեմ նկատում ինչ որ դուրս թանգացում։ Բայց սովորաբար գներին հետևում եք, թե տենց ասում։ Չէ, տենց շատ չեմ հետևում, բայց չեմ էլ նկատել տենց։ Իսկ դուք որտեղ եք սովորում։ Որտեղ եմ սովորում։ Ահա։ Միջազգային հարաբերությունների ֆակուլտետում, Պետամասարանի։ Վճարովի թե անվճար։ Չէ, վճարովի, մեր ընդունված տարին անվճար դեռ չեն եղել։ Բա դրանից հետո է։ Վարձը հայրիկն է տալիս։ Հայրիկը ու ես էլի միասին։ Ինչ եք անում, աշխատում եք։ Ուհ։ Որտեղ։ Digitain-ում։ Բա ուսմանը չի խանգարում։ Չէ, բայց Digitain-ում բան, այսինքն IT ոլորտում։ Հա, IT ոլորտում։ Բա այդ ծրագրավորման բանի հետ գործ հետ կապ ունեք դուք։ Չէ, ես հաճախորդների աջակցությամբ բաժնում եմ, սկզբում ընդունվել ընդեղ աշխատանքի։ Մեր Մարիամն էլ չի Digitain-ում աշխատում։ Հա, Մարիամն էլ Digitain-ում, իրար հետ ենք աշխատում։ Լուրջ։ Հա, շենքում ենք։ Հա, շատ։ Հետո տեղափոխվել եմ միջադեպերի incident management specialist, բայց այդքան IT ոլորտի չի էլի աշխատանքը։ Հա, այսինքն բանի ձեր մասնագիտական կրթությունը չի խանգարում։ Չէ, չի խանգարում, բայց առայժմ մասնագիտական կրթությունով չեմ աշխատում, էլի մասնագիտական չի։ Իսկ եթե գախնիկ չի, ինչքան աշխատավարձ եք ստանում։ Մոտ 150 ու պլյուս մինուս 150, էլի ավելի շատ 150-ից։ Ահա։ Ուսանողի համար ոչ չի։ Ահա, լավ է։ Լավ, բայց կարող է այնպես ստացվի, որ որոշեք պրոֆիլը փոխել, IT ոլորտ մտնեք, թե միջազգային։ Այո, իհարկե հնարավոր է, տեսնապատակ ունեմ, հեսա 4 կուրս եմ ավարտում եմ ու որ համալսարան ավարտեմ, ամենայն անվանականությամբ ուզում եմ այնպես խորանալ էլ այդ ոլորտում։ IT-ում, IT-ում թե միջազգային հարաբերությունները։ Չէ, Digitain-ում մեր ծրագրեր կան։ Կուզենամ խորանալ էլ, դաշտենք չգիտեմ։ Դա լավ։ Հիմա ինչ, հիմա ասենք ձեզ համար, ձեր ընտանիքի համար էս այն ամենամեծ խնդիրը ո՞րն է։ Մեր ընտանիքի համար ամենամեծ խնդիրը։ Շկոտենս ինչ որ մեծ խնդիր։ Լավ, կառավարությունը հիմա ձեր, դուք հիմա կողքից նայում եք, ինչ պետք է անի ձեր կարծիքով այս իրավիճակը։ Միակ մեր ընտանիքի մեծ խնդիրն այն է, որ հայրս այստեղ աշխատանք չունի, արտագնա աշխատանքի համար։ Իսկ կները երբ ա մեկնել։ Մարտի սկզբին ա մեկնել։ Բայց հիմա աշխատանք չունի, էլի։ Այս կորոնավիրուսի պատմությունները հենց այդքան բան չէին։ Հա, չէ, մի քիչ ավելի շուտ ա գնացել այդ պատմությունները։ Բայց հիմա ձեր քույրը ասեց, այտենց վստահ ասեց, մի շաբաթից կսկսեն աշխատել։ Այդ վստահ եք, որ այնտեղ մի շաբաթից աշխատանք կլինի։ Չէ, այդքան վստահ չենք, դե իրա ոլորտը շինարարական ոլորտն է, հնարավոր այդքան չխանգարի էլի իրանց շինարարությանը, այնտեղ սահմանափակումները չեմ կարող հստակ ասեմ այդքան։ Իսկ նախկինում ձեր հայրը ինչ է աշխատել Մարալիկում։ Արդեն մոտ, չէ, հանրապետությունում շատ քիչ աշխատել, այստեղ մեր մոտ ջերմուղում աշխատել, բայց հիմնականում արտագնա աշխատանքի է։ Խորհրդային քանի տարեկան է, եթե գախնիկ։ 40-ից
43. Այսինք խորթայ միության շրջանում աշխատանք չի ունեցել այդտեղ։ Չէ, չի ունեցել։ Ժամանակներից արդեն մենում է։ Իսկ ժողովրդի տրամադրությունը ի՞նչ է, ի՞նչ շատ են նեղված մարդիկ էս ամեն ինչից։ Դե ես չգիտեմ ում հետ որ շփվել եմ, հիմնականում փոխանցել եմ էլի հետ այն ամեն ինչը, որ պետք չէ այդքան վատ տրամադրվել, չգիտեմ, պետք է սպասել ու լավ։ Ինչին եմ վատ տրամադրվում։ Դե սովոր չեն էլի հիմնականում այս սահմանափակումներին չեն հարմարվում, բայց պետք է էլի այդ ամեն ինչին հարմարվել, չգիտեմ։ Բայց ձեր քույրը ոնց որ ասում էր ընդհանուր առմամբ պահում են ոնց որ մարդիկ, հա։ Հա, մեր մոտ մարդիկում բավականին լավ էր, ես երեք դուրս եմ եկել խանութ, գել են ու քաղաքում էլ հիմնականում շատ քիչ մարդ կար, էլի։ Այսինքն ոստիկանությունը ռեալ ստուգում է։ Հա, երեք։ Իսկ դուք ունեիք գրպանում այդ բանը, այդ թուղթը։ Եվ անցած հերթիկ ունեի, եւ անձնահաստատող փաստաթուղթը ու բավականին շատ մարդից ստուգել են, էլի, երեք։ Այսինքն մարդիկ այդ թուղթը, շարժման թուղթը օգտագործում են ռեալ։ Հա, ուղղակի շատ մարդիկ քիչ են, էլի, տեղեկացված, մարդկա ընդհանրապես չգիտի, որ այդ թուղթը ունի կարային ձեռագրովել գրի, չնայած այդքան բոլոր տեղում ամուլով էլ կայքերով էլ տեղեկացված են, էլի, պետք է տեղեկացված լինեի, որ կարան ձեռագրել գրեն, բայց գյուղերում հիմնականում քիչ է, էլի, տեղեկացվածությունը։ Լավ, լավ։ Բայց առաջին հորդորից հետո կարծում եմ երկրորդ անգամ արդեն գրում են։ Այսինքն ոստիկանները բացածում են նաև, թե ոնց պետք է։ Հա, առաջին անգամ այդքան խիստ չեն լինում, էլի, բացատրում են, որ ճիշտ է, այսինքն տարբերակը, ու երկրորդ անգամ կարծում չի կրկնում, էլի։ Լավ, ինչքան է, որ Երևանում ապրում եք, Երևանում եք։ 4 տարի, 4 կուսում եմ։ Այդքան արագ հաղթահարել եք, համ արագ եկի այդ բան, ակցենտը։ Հա, ես Իջևանի ակցենտը միջև հիմա տեղ-տեղ հաղթահարված չի ինձ, մոտ զարմացա, որ տենց։ Հա, պապիկս ունակ ժավախից է, մոտ 40 տարի ստեղ ու իրա ակցենտը լատարված չի։ Դե, ոտև մոտ ինքը այն ու ամենայնիվ մոտիկ է, ժավախի և Մարալիկին ավելի մոտիկ է, հիմա ձեզ հետ որ խոսան, չեն կռահի նույնիսկ, որ Մարալիկից եք։ Հա, շատ են ասել։ Հետաքրքիր է, Մարավան, Շիրակի մարզի ակցենտը իմ կարծիքով ամենադժվար հաղթահարվողներից մեկն է։ Չէ, ես նորմալ հաղթահարել եմ, ցանկացած պահի կարող եմ փոխել։ Հա, բնականաբար, բնականաբար։ Եղավ, եղբայր, լավ է եղել, շնորհակալ եմ, բարև եք ձեր ընտանիքի անդամներին և ծանոթներին, ընկերներին։ Հաջողություն ձեզ էլ, ամբերություն։ Շնորհակալ եմ, լավ է, առայժմ։ Ահա, ես հիմա ճիշտն ասած փնտրում եմ սոցիալական որոշակի շերտերի ներկայացուցիչների մեր գործողությունները ավելի հասցեական դարձնելու համար։ Երեկվա խոսակցությունը, որ ուղիղ եթերում էր ըստեյության, որոշակիորեն ազդեց մեր դրանց հետո մենք այդ բանում դեցանք, մեր տնտեսական այդ աշխատանքային խմբով քննարկում ունեցանք, և դա որոշակիորեն ազդեց մեր բանի վրա, քննարկումների ընթացքի վրա։ Հիմա որոշումներ են պատրաստվում նաև մի շարք հակաճգնաժամային գործողությունների, և կփորձենք մաքսիմալ հասցեական լինել և արդյունավետ լինել, որովհետև արդյունավետությունը ամենակարևոր խնդիրն է։ Տեսեք ինչ պրոբլեմ կա, մենք գիտենք, որ ճգնաժամային իրավիճակներում, երբ որ աջակցություն, օգնություն, այսպիսի բաներ են բաժանվում, միշտ ի հայտ է գալիս շատ ճարպիկ փոքր խումբ, որը կարողանում է տարբեր միջոցներով իր մոտ կենտրոնացնել այդ շրջանառվող աջակցությունը։ Հիմա մեր խնդիրը, պարզավոր մենք պետք է աջակցենք, բայց մեր խնդիրը, կարևոր խնդրի կարևորագույն հատվածն է նրա, որ
արդյունավետ լինի, այդ գումարները, օգնությունները հասցեական լինեն, հասնեն են մարդկանց, ովքեր դրա կարիքը իսկապես ունեն։ Այսօր տենց որոշեցի սենց այս տրամաբանության մեջ սուղակի ձայնագրեմ, դրա մտածում եմ նույնիսկ չձայնագրեմ, բայց մտածում եմ, որ կարող է հետաքրքիր դեպքեր լինեն, որոնք մեր հետագա աշխատանքների որոշումների կայացմանը հիմնավորումներին համար որպես փաստարկ անհրաժեշտ լինի։ Ես չգիտեմ էլ նույնիսկ այստեղ լավ է լսվում մեր խոսակցությունը։ Եվս մի զանգ կատարեմ։ Ձեր հավաքած համարը գոյություն չունի։ Նոմեր կա։ Ձեր հավաքած համարը գոյություն չունի։ Ալո, բարև ձեզ։ Բարև։ Ձեզ Նիկոլն անհանգստացնում Փաշինյան։ Այո։ Ինչպես եք, կարելի՞ է ձեզ հետ երկու նախադասություն խոսել։ Այո։ Ոնց եք յոլա գնում ես արտակարգ դրության պայմաններում։ Լավ, պարոն Փաշինյան։ Կարելի՞ է իմանալ, որտեղ եք ապրում, հո ձեզ չարտնացրի։ Կարելի է իմանալ, ես ձեր համար լրիվ պատահական եմ հավաքել, նույնիսկ ձեռքիս տակ թուղթ չկա։ Կարելի է իմանալ որտեղ եք ապրում։ Մենք ապրում ենք Շենգավիթ շրջանում։ Երևանում, այո։ Երևանում, այո, Շենգավիթ տղամարդ։ Բա ո՞նց եք յոլա գնում։ Ոչինչ, յոլա եք գնում, պարոն Փաշինյան։ Աշխատանք ունեք։ Չէ, ես չեմ աշխատում։ Ստեղ ապրում այն դուստրը։ Համուսնացածը երկու երեխա ունի, ապրում են, ապրում եք, ոչինչ։ Դուք մենակ եք ապրում։ Ես մենակ եմ ապրում, այո։ Թոշակառու եք։ Չէ, դեռ չէ, 58 տարեկան եմ, դեռ չէ։ Այսինքն ոչ մի եկամտի աղբյուր չունեք։ Չէ, ոչ մի եկամտի աղբյուր չունեմ։ Նպաստ էլ չեք ստանում։ Նպաստ էլ չեմ ստանում, չէ։ Բայ այդ ո՞նց։ Չեք դիմել։ Չէ, չեմ դիմել։ Ընդհանրապես ոչ մի զբաղմունք չունեք, հա։ Երեխաներս օգնում են, պարոն Փաշինյան, թարգ Աստծո։ Աղջիկս օգնում է, տղասը ստեղ չի, տղասը Իսպանիայի ապրում, ծերելա վիճակը շատ դժվար, բայց օգնում են։ Լավ, բա։ Ես յոլա եք գնում, ոչ մի բանի չեմ դիմել, թարգ Աստծո, յոլա եք գնում։ Իսկ կներեք, եթե կներեք էլի, որ տենց մի քիչ հարցեր տամ, մեկա ես չգիտեմ դուք ով եք և ոչ մեկ չգիտի դուք ով եք, ձեր համարն էլ, այսինքն կմամ։ Իսկ ինչով եք զբաղվում ամբողջ օրը։ Սովորական էս կորոնավիրուսից դուրս։ Կորոնավիրուսից դուրս, ասենք փետրվարի։ Օգնում երեխաներին եմ նայում։ Այդ հասկանալի է, այդ հասկանալի։ Ինքը աշխատում է։ Երկուսն էլ պետական աշխատանքին, ինքն էլ ամուսինն էլ իրա։ Երեխաներին եմ նայում։ Իսկ նախընտրում են ձեր մոտ բերել և ոչ մանկապարտեզ տանել, հա։ Չէ, մանկապարտեզ գնում են, մեկը դպրոցական է երեխան, մեկը մանկապարտեզի է, ես ուղղակի օգնում եմ դպրոցից բերել, մանկապարտեզ տանել, բերել։ Մոտիկ եք ապրում իրարից, հա։ Հեռու եք ապրում, այո, ես ապրում եմ Շինգավիթ, իրանք ապրում են Ավան, բայց ոչինչ, Փառք Աստծո, դեր առողջություն ունեք, յոլա եք գնում։ Իսկ շատ շնորհակալ եք ձեզանից, դուք շատ լավ վարչապետ եք, շատ լավ վարչապետ եք։ Շնորհակալ եմ։ Իսկ շրջապատում, շենքում,
միջավայրում ինչ դեպք գիտեք, որ մարդիկ այդ բանի այս համաճարակի պատճառով վատ վիճակում են հայտնվել եւ կարող եք ինձ պատմել այդ դեպքի մասին, որևէ դեպք գիտեք? Ահա, ճիշտ ասած, որ չեմ շփվում, աշխատում եմ տնից դուրս գալ, երբ որ գնում եմ աղջկաս տուն, ասեմ քեզ էսա գալիս ինձ տանում ավտոյով, ու ավտոյով էլ բերում այն տուն, հիմնական իրենց տանն եմ լինում, մենք ուրբաթ շաբաթ կիրակի բերում են, հետո գալիս են տանում են, ավտոյով թույլ չեն տալիս, որ ասենք տրանսպորտով գնամ, դից որ չեմ շփվում, հարևանների հետ հեռախոսով եմ մարդ։ Դե հարևանների վիճակը ո՞նց է, մի հատ կարող եք ասել։ Գիտեք ինչ, ոնց որ լավ են, յոգա են գնում, էլ հարևան ունեմ, որ մի քիչ մեծ են ինձանից, ամուսինները թոշակառու են, իրանք էլ տենց դուրս են գալիս, միայն անհրաժեշտության դեպքում կրտրի ու տուն։ Թոշակով կարողանում են ծայրը ծայրին հասցնել, հա՞։ Դե չէ, թոշակ են ստանում ու աշխատում են։ Հա, աշխատում։ Աշխատում են։ Որտեղ են աշխատում։ Ամուսինը ինչ-որ քաղաքային լուսավորության ինչ-որ տեղ կազմակերպություն է, որ լուսավորություն են անցկացնում։ Էլի տարիքով են իրանք 60-ը անց։ Կիննել ինքը դասավանդում, կոպերացի ինստիտուտը կարում ձևի դասավանդում այդ տանով գծով։ Շաբաթը ճիշտ է երկու անգամ է գնում, բայց ելի յոլա գնում են, կարողանում են։ Դից հիմնական մեծ շփում չունեմ, որովհետև կամ երեխեքի մոտ եմ, կամ իմ տունը ոչ մեկի հետ չի ճաշում։ Իսկ դպրոցական թորնիկը դասանում է հիմա։ Այո, անպայման դասանում են, օնլայն անում են, անպայման։ Դա դրսի մեջ է։ Ռեալ դաս է, թե ուղղակի տենց ֆիզիկա դնելու համար։ Չէ, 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 ռեալ դաս է, ռեալ։ Աղջիկը տենց բաներին շատ է հետևում, ասենք օնլայն, չգիտեմ ինչ բանով իրանք մտնում են սայտ, դասը ուսուցչին դասը, դասեր է տալիս, ամբողջ օրը դասին, երեք նույնիսկ դասերը լրիվ պատրաստել են, ես էլ եմ ինչ-որ բանով օգնել, ես ռուսական կրթություն ունեմ, ռուսերին ես եմ օգնել, անգլերին աղջիկը, վերջի մաթեմա հետնա օգնել թեսես, հետո վերջում ուսուցչին պատվիրել է, որ նկարի ու ուղարկի վիդեոյով, երեխեն ոնց է դասը պատմում, երրորդ դասարանը։ Այսինքն դա ռեալ դաս է, կարանք համարենք, որ երեխեքի… Այո, այո, մեր մոտ ռեալ դաս է, ես չգիտեմ, նույնիսկ աղջիկս ցույց տվեց, որ դասարանի հիմնուս երեխաները ոնց են դաս պատմում, դա գցել են ինչ-որ գրուպայի հետ վիդեոներ երեխեքի պատմելը, դաս անում են։ Այդ լավ է, քանի հոգու հետ խոսացի, իրանք էլ են ասում, որ այդ ձևի համար չէ, ռեալ դասը։ Հա, նույնիսկ մանկապարտեզի դաստիրակը ինչ-որ հանձնարարություն է տվել, էլի տենց կապի մեջ են ծնողների հետ, որ մանկապարտեզի երեխաները ինչ-որ աշխատանք տան կատարեն, ինչ-որ պլաստիլինով, չգիտեմ ինչով, տենց ուղարկել այդ աշխատանքը, որ ծնողները երեխեքին զբաղեցնեն տանը, նկարին եւ դա էլ ուղարկեն երեխեքը, որ պատասխանատվություն զգան։ Շատ լավ, իսկ դուք խանութ գնում եք։ Ինչպես խանութ գնում եք։ Խանութ կարող է շաբաթը մեկ անգամ գնամ, որովհետեւ այն ինչ որ ինձ անհրաժեշտ է, ես հիմնական տունը եթե մենակ եմ կամ երեխեքի մոտ եմ, այդպես նկատի ունեմ, գների թանկացում բան նկատել եք, թե չեք նկատել։ Չէ, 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 գների մեր մոտ գների թանկացում չկա, գների թանկացում չկա մեր մոտ, ամեն ինչը ոնց որ նույն գների մեջ է, մեր թանկացում, եւ շեղանդանում ավանում էլ իրանք, իրանց մոտ նոր ձով խանութ կա, նույն գներն է, թանկացում չկա, ամեն ինչ էլ կա, ուղղակի աշխատում շաբաթը մեկ անգամ գնալ, այն ինչ որ անհրաժեշտ է առնել, նույնիսկ հացը, լավաշը բերում եք, գնում եք սառնարանը, որ շատ չի լինի շփումը, աղջիկը տնից աշխատում օնլայն, միայն թեզ ես գնում գործի, կենտրոնական բանկի աշխատող է ինքը, ինքը բայց գնում է գործի, հասկանալի է։ Դուք լավ եք, արքաստուս, կարողանա մեր ազգը ես դժվարջիք նաժամիս դուրս գա, շատ մեզ բանա։
Այո, դուս կգամ դիարտը։ Ապուրջոր մենք դրա համար եք աստուն խնդրում։ Եվ խնդրում եմ, որ Իսպանիայի երեխեքն էլ նորմալ է։ Ինչ են պատմում, ընդեղից ինչ են պատմում։ Ընդեղ վիճակը իհարկե ավելի ծանր է, քան ստեղ։ Էլի պարետային ժամ է, էլի դժվար, բայց դեռ թուղթ չունեն իրանք, 3 տարի է, որ ընդեղ են։ Ուզում էին գալ, բայց հետո մտածեցին, որ չեն մնան, տեսնեն ինչ է լինում։ Լավ։ Տեսնենք։ Իսկ ընդհանուր տրամադրությունը հարևանների, բարեկամների, ո՞նց է տրամադրությունը։ Աշխատում եք մի քիչ հումորանեք, որ շատ չխորանաք։ Ճիշտ եք ասում։ Հա, որ եթե ասենք շատ կենտրոնանաք այս բաների վրա, լավ չի դառնում մարդու առողջության վրա։ Մի քիչ հումորով, ճիշտ է, մտածում եք, չեք ասում, որ լրիվ դեպի եք, մտածում եք, մի քիչ հումոր եք անում, բայց հույսներս Աստծո, որ ես ճգնաժամից լավ դուրս կգաք, պարոն Փաշինյան։ Իհարկե, Աստծո վրա պետք է հույս դնեն, բայց իրանել մենակ պետք է չթողենք այս գործերի մեջ։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալ եմ, կներեք անհանգստացնել համար։ Չէ, չէ, ձեզ էլ եմ շատ շնորհակալ եմ, Փաշինյան։ Շնորհակալ եք ձեր ընտանիքին։ Դուք շատ հոգատար վարչապետիք, շատ լավ մարդ եք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, լավ է։ Աստված պահի ձեզ և իմաստություն տա, հետագա ոնց ղեկավարեք այս մեր դժվար երկիրը։ Շնորհակալ եմ, իրար հետ լավ եղեք, կբարևեք բոլորին։ Այո, այո, շնորհակալ եմ, Աստված պահապան բոլորիս։ Լավ է։ Ահա, ահա, ահա։ Սենց, մտածենք։